tarih muskeri ve batı karsiki anlattım bilmesi. Yet ve amcapız anket uzunum okumları bolu bolu bir kandemin bolu bir siyacağına çıkan bir kartın te almış çekmece ayıs kartmo bolu boş federasyon diyor. Այստեղ մենք սենյակում մենք սեղանի շուրջ և նարկել մեր պետության մեր երկրի համար ուշ կարևոր հարցեր, մասնակապես այն մարտահրավերները, որոնց առջև կամ որոնց հետ մենք առեցվում ենք այսօր։ Հիմա, քանի որ առաջարկվեց եվրոպական թեման, մասնակապես այդ հարցը ես մի շատ կարճ խոսեմ, բայց դա չի նշանակում, որ վստահում շատ շատ լրացողներ և կարծիք հայտնողներ կլինեն։ Այսօր վերջերս մենք ականատես եղանք այն հայտարարության այսօր ոչնչության, որ Հայաստանում, այսինքն ռեֆերենդում անցկացնելու մասին, մասնավորապես Եվրոմիության անդամակցությունը հետ կապված, և այս հայտարարությունը արվեց տեղի ունեցավ մի իրավիճակում և աշխարհի իրավիճակից, երբ որ այդ բարձրորակ ճակատների մեջ լարվածությունները, որոնք կան այսօր միջազգային ասպարեզում, երբ որ այդ լարվածությունների պայմաններում աշխարհը այն ավելի ուտեցված է, որ բաժանում է կամ բաժանվել է Սերուս Պիտակի կամ Արևելքի և Արևմուտքի, ինչպես անվանենք, անել այսպիսի հայտարարություն ռեֆերենդում մասին, Եվրոմիության անդամակցության մասին, ասել է տալիս, որ մեջքով այնանել առաջարկությունը եղավ մեր հանրությանը մեջքով կանգնել քաղաքական քարտեզի մի մասին, այսինքն կանգնել այս պարագայում Ռուսաստանի, Պարսկաստանի և այլ մի բանի և դեմքով Արևմուտքին. Եվ սա նորից ու նորից տեղի ունենում այս միջազգային գերեվարված, շատ գերեվարված պայմաններում։ Այսինքն, եթե շարունակեմ միտքս, ապա կանգնել դեմքով Եվրոպական Միությանը, մասնավորապես փորձենք որոշում կընդունվի ժողովուրդ Հայաստանի Հանրապետության կողմը, թե չէ Եվրոմիության անդամակցությանը, այն պայմաններում, սա երկրորդ կետը, երբ որ Եվրոմիությունը որևէ կերպ առաջինը չի սպասում, որևէ պատգամ Եվրոմիությունից դրա մասին չի եղել, ես նկատի ունեմ Հայաստանի այդ կառույցին, Հայաստանի անդամակցության հեռանկարը, և երրորդը այնուամենայնիվ հաշվի առնելով այսօրվա մեր մարտահրավերները, որոնք որ վերաբերում հիմնականում և հիմնականում անվտանգության օրակարգին, այդ կառույցը Եվրոպական Միության կառույցը բոլորդ վստահում այստեղ տեղյակ է, որ այդ օրակարգով Եվրոմիությունը որևէ գործիքակազմ չունի այս կամ այն անվտանգության վերաբերող օրակարգային օրակարգում խորապես ներգրավելու պրակտիկ առումով, վերհիշենք նույն ուկրաինական զարգացումները, Մայդանը, հա, այդ ամեն ինչը տեղի ունեցար նույն Ուկրաինայում Եվրոպական Միության հետ ասոցիացման համաձայնի գիրը բանակցությունների արդյունքում, բայց երբ որ արդեն հարցը այնքան ճակատագրի մեջ ընկավ և հասավ այն կետին, որը որ արդեն վերաբերում էր անվտանգության օրակարգին, ապա հենց այդ րոպեից Եվրոմիությունը մեկ երկու քայլ հետ
արեց կամ կանգնեց և առաջ եկավ արդեն այն երկիրը, որը որ կարող է անել և հիմնական խաղացողներից մեկն է միջազգային ասպարեզում, ես նկատում եմ և Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Ինչպես նշեցի այսինքն, Եվրոպական Ունիոնում ես ավելին քան վստահ եմ և խոսել եմ թե իմ նախկին գործընկերների հետ, թե իմ ընկերների հետ, որոնք դեռ աշխատում են թե Եվրոպական Ունիոնի տարբեր կառույցներում և թե քաղաքացիական տարբեր, այսինքն այնտեղ մենք անդամակցության առումով բնականաբար չենք սպասում, բայց իհարկե ողջունում են, որ Հայաստանի Հանրապետության Եվրոպական Միության անդամակցելու հեռանկարը այնուամենայնիվ դա արձակ կամ դառնում է կամ դարձավ Հայաստանի Հանրապետության քաղաքական օրակարգի շատ կարևոր կետ։ Երկրորդը, հայտարարություն անելու համար ռեֆերենդումի մասին, մասնավորապես Եվրոպական Միությանը անդամակցելու առումով, բոլորս կարծեմ թե համաձայնենք այն գետի հետ, որ թե քաղաքական առումով, թե տնտեսական առումով, թե ժողովրդական ազատությունների, մարդու իրավունքների առումով Հայաստանի Հանրապետությունը որևէ կերպ պատրաստ չի նույնիսկ հնչեցնելու այդ ամբիցիան Եվրոպական Միությանը անդամակցելու առումով։ Երրորդ, նույնպես վերադառնալով առաջին կետին, հաշվի առնելով այնուամենայնիվ միջազգային գերլարված իրավիճակը և այս բաժանարար գծերը, որոնք ծանոթ տեսնենք մենք այսօր, այնուամենայնիվ Եվրոպական Միությունը այս մասնավորապես Հայաստանի այդ կամ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանության այդ ամբիցիան մաքսիմալ օգտագործելու է իրեն շահերը առաջ տանելու համար, մասնավորապես աշխարհակաղակական շահերը և մասնավորապես հակառուսական և հակաիրանական այն օրակարգը, որը այսօր իրականացվում է միջազգային ասպարեզում և ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունը դարձել է այն պլացդարմը, որտեղ բախվում են այդ բոլոր շահերը, չնայած այն բանի, որ տարիներ ի վեր են չեն թույլ տալիս, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը այնուամենայնիվ տեղի ունենան այն զարգացումները, որոնց հետ մենք առնչվում ենք այստեղ։